beraber Ընթացքում բոլոր վերցվազգումարները մարդկանց հետ են փոխանցվել։ Այդ հաստատ է։ Այդ հաստատ է։ Ամսի 30-ը, մինչև ամսի 30-ը պետք է օրենք դրի եւ գործադիրը մշակի օրենքը եւ ինչ որ նոր օրինակ առաջադրի։ Առաջին տպավորությունը, պետք ասեմ, որ դրական էր որոշումը, իհարկե լուրջ փաստաթուղթ է, պետք է մասնագետները եւ շատ ուրախալի պետք է ընթերցել, բայց այն որ օրենքի հիմնականում ակասահմանադրական էր, դա զգացվեց դատարանի, բարձր դատարանի նախագահի ձեռքից։ 4 ամիս բացառապես նույն բանն ենք ասել։ Սեփականության իրավունքի օրնահարում, աշխատավարձերի անհամաչափության իրավունք, անհուսալի անվստահելի կառույցներին փողի դրամադրում, նվազագույն աշխատավարձի հարաբերակցության աննորմալություն։ Խնդրում ենք, այսինքն բոլոր այն խնդիրները, որ 4 ամիս 4 խմբակցությունները պարլամենտում նշել են, հիմա այստեղ արձանագրվեց։ Դա նշանակում է, եթե պարլամենտի դեպուտատները չդիմեին, եթե ճնշումը ժողովրդի կողմից չլիներ, իրենց պետք է չէր։ Հիմա հանկարծ հասկացեց, որ այդ կետերը նշած 6-8 կետերը, բոլորը հերթով հակասում են։ Պետք չէ 4 ամիս ժողովրդին փողոցներ հանել, պատգամավորներին վիրավորել, հակադրել մեր հիմնարարությունները, հաստատները ու հետո գալ այս որոշման։ Հիմա այսինքն նշանակում է հետ պետք է տանեն գանձված գումարները, չէ՝ պահված գումարները։ 6 ամիս ժամանակ տրվեց կառավարության եւ ազգային ժողովին վերահաշվել կատարել այդ կապը։ Բոլոր մեր հաստատները հիմնավորել եւ համագական դատարանը ընդունելով բանդերս հաստատել ճանաչեց այդ նորմերը ճանաչումը հակասում եմ անվանաբար անվավեր։ Մենք արդեն փոխանակեցինք առաջին դարձերը, առաջին հերթին պետք է Սեյֆորյան չլինի, որովհետեւ իրականում թեև ֆորմալ առումով հակասահմանադրական են ճանաչվել բոլոր այն դրույթները, որոնց վերաբերյալ մենք դիմել ենք դատարան, այնուամենայնիվ դրանց գործողությունը շարունակվում է մինչև սեպտեմբեր, եւ այդ ընթացքում կառավարությանը տրված է հնարություն իշխանություններին, ազգային ժողովին շտկել օրենքի դրույթները եւ վերել այդ դրույթները ի համապատասխանություն սահմանադրության։ Ինչը նշանակում է, որ իրականում թե ֆորմալ առումով իբր թե մենք հաղթանակ ենք տարել, բայց զուտ պրակտիկայի առումով այս համակարգը շարունակելու է գործել եւ իշխանությանը տրված են հնարավորություններ այնպես վերանայել դրույթները, որ այս համակարգը շարունակի գործել մեկ այլ ձևով, որը համապատասխանում է համանդրությանը։ Կարծում եմ, որ այն հաղթանակը, որ հնարավոր եղավ արձանագրել դրական իմաստով, ինչ որ ունենք այսօր, դա ապրիլի 28-ին նշանակված շուրջօրյա հանրահավաքի առաջին արդյունքն է։ Պատկերացրեք, ինչքան արդյունքներ կունենանք, երբ որ այդ հանրահավաքը սկսի։ Ես կարծում եմ, սա ամենը ճշմարտ արդյունքում է։ Երիտասարդների ճշմարտ, ես նախաձեռնության ճշմարտ, եւ 4 քաղաքական ուժերի նախաձեռնության ճշմարտ արդյունքում է։ Դե չէ, իրավական հիմքը կար։ Իրավական հիմքը ես գոնե 5 անգամ ելույթ եմ ունեցել, ասել ու՞մ եք վստահում եք գումարները։ Այդ վստահությունը ինքը հիմա ապացուցեց, որ 8-9% է եվրոպայի վստահությունը մասնավոր կենսաթոշակային հիմնադրամներին։ Եբա մենք ինչ ենք ասում։ Լավ, ուրեմն կամ եք այսինքն եզրակացությունը հետեւյալն է։ Երեկվա 4-ի հայտարարությունը, առայն որ մենք սկսում ենք լուրջ գործընթաց կառավարության հրաժարականի ազդել է այստեղ երիտասարդների ակտիվությունը, երիտասարդների համագործակցությունը 4 քաղաքական ուժերի։ Այս բոլորը հիմք հանդիսացավ Գագիկ Հարությունյանի նման վճռի համար։ Եթե չլիներ 4-ի դիմումը, եթե չլիներ երիտասարդների ակտիվությունը, իրենց հետ պետքներ,
որոշում կայացնելու, այն էլ լեզվի որոշում, այն էլ իրենց կառավարության sense խղճացնելու որոշում։ Բնական է, չէ՞, այսինքն սա քաղաքական հաղթանակ է։ Խնդրից չկա այստեղ։ Այս պայդրությամբ կարել է միայն որոշակի որեն ասել, որ դիմող կողմի դիմումը ամբողջությամբ բավարարված է։ Այս միայն սա կարելի է շատ հստակ միանշանակ ասել։ Սպասելի է ձեր համար այս փորձը։ Ընդհանրապես սահմանադրական դատան միջև այս 60-ից ավելի դրույթներ օրենքների սահմանադրությանը հակասող եւ համավեր ճանաչել էր։ Ուղղակի նման իրավիճակ ես չեմ հիշում, որ եղածներ այսքան հասարակական մեջ մեծ հնչեղություն ունեցող գործի պարագայում այսպիսի մեծ ծավալով քննություն իրականացրածներ եւ բավարարացներ դիմում չեմ հիշում այսպիսի բանը։ Ուզե դեր կարծիքով ինչի դեր խաղաց քաղաքացիական հասարակության ընդգրկումը դիմող կողմի ներկայացրած փաստարկները որը ավելի մեծ դեր խաղաց որպեսզի դրա համար որ մենք ունենք սիտեյաց որոշումը։ Սրանով հանդերձ նաեւ Վերջո դատարանը պետք է լինի իշխանություն, դատական իշխանություն, որն աղբյուր է ստանում իշխանություն իր ժողովրդից։ Դատական համակարգը պետք է լինի անկախ։ Եվ պետք է անակնկալ չլինի, եթե փոքրամասնությունը դատարանում հաղթում է, շահում է գործը։